Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Բարև ձեզ, ես եւ շնորհակալ եմ։ Սկսենք այս հարցից։ Մենք լսել ենք Խաղաղության խաշվելուկի, Խաղաղության պայմանագրի մասին, բայց երեք Աննա Հակոբյանը, Նիկոլ Փաշինյանը, Տիկինը նաեւ Խաղաղության ճաշը մատուցել Հայաստանում վազգային փոխհամասնությունների ներկայացուցիչների եւ օտարազգիների համար։ Խնդրեմ այս մասով ձեր գնահատականը։ Գնահատականը միանշանակ այն է, որ այս ազգադավները ամեն ինչ անում են, որ երկիրը միջև վերջ տանեն կործանման, և դա փաթեթավորում են Խաղաղության պայմանագրի, Խաղաղության ճաշկերույթի, Խաղաղության խաչմերուկի, ժամանակին նաև հայտարարեց, որ արդեն սկսում է շարժում, ինքնիշխանության շարժում, երկրի վարչապետ Կոչեյանը ինքնիշխանության շարժումը սկսում։ Դուք տեսեք, երկիրը մինչև վերջ կազմականդելով, Արցախը հանձնելով այսքան զոհերի, գերիների, այսքան գերիների պայմաններում, սրանք խաղաղության ճաշկեր են կազմակերպում, հրավիրելով տարբեր ազգի ներկայացուցիչների։ Սա ցույց է տալիս, որ ամբողջությամբ սրանք թքած ունեն հայ ազգի վրա, երկրի վրա, և նրանց միակ գաղափարը և միակ նպատակը իրենց իշխանությունը էլ ավելի երկարացեքելու քաղաքականությունն է։ Եվ հիմա կինը այստեղ խաղաղության ճաշկերույթ է տալիս, և սա մեկնում է ԱՊՀ երկրների և Եվրոպական տնտեսական միության գագաթնաժողովին մասնակցելու։ Տեսեք, ինչ կատարվեց։ Սա անդադ փախավ Ռուսաստանից, Ռուսաստանին վարկաբեկելով, հակառուսականությունը կառավարության կողմից հովանավորվող ամբողջ գործառույթը իրականացնում էր և փորձում էր ընդգրկվել Եվրոպական միության գիրկը, արևմուտքի ջատագովներ դառել։ Բայց հիմա տեսեք, զգալով, որ արդեն Ռուսաստանի հետ կապված խնդիրները արևմուտքը չի կարողանում լուծել, հիմա փորձում են նստել երկու աթոռի վրա։ Եվ հիմա մեկնեց Ռուսաստանի Դաշնություն Լենինգրադ մասնակցելու երկու գագաթնաժողովի, ԱՊՀ երկրների և Եվրասիայի միության գագաթնաժողովին։ Եթե տնտեսական համագործակցության հետ կապված գագաթնաժողովին Ալիևը չէր մասնակցում, Նիկոլ Փաշինյանը այդ գագաթնաժողովում, որ արդեն նախագահությունը եկող տարվանից Հայաստանի Հանրապետությանն է հանձնվում, նրա ելույթի տողատակում բավականին վտանգավոր արտահայտություններ կան։ Նկատի ունենալով այն հանգամանքը, որ նա տնտեսական այս միությունը փորձում էր դուրս դնել քաղաքական հատկանիշներից, քաղաքական գործընթացներից, նշելով, որ տնտեսական համագործակցությունը կապ չունի քաղաքականության հետ։ Բնականաբար բոլոր մասնակիցները դա քմծիծաղով վերաբերվեցին այդ հարցին, բայց սա իբրև թե ցույց էր տալի Եվրոպային, որ ինքը նույնիսկ այդ գագաթնաժողովին կարողանում էր մտքեր ասել և հակադրվել Ռուսաստանի հետ։ Բոլոր դեպքերում Ռուսաստան գնալով նա մի մեսիջ էլ ուղղեց հանրությանը և ցույց տվեց նրա երկերասանու մոտեցումը։ Չէ՞ որ նրա հայտարարություններն էր, որ ռուսական 102-րդ ռազմաբազայի գոյությունը Հայաստանի անվտանգության դեմ ուղղված գործողությունը, և այդ ռազմաբազան արդեն իսկ նախատեսվում էր հանելու մասին գործընթաց սկսել։ Բայց տեսնելով, որ Ռուսաստանը ՆԱՏՕ-ի հետ կապված ամբողջ ընդհարման ընթացքում, Ուկրաինայում արդեն իսկ առաջխաղացումներ ունի, սկսել է արդեն երկակի խախտալ դեպի Ռուսաստան։ Բնականաբար Վլադիմիր Պուտինը լավ է հասկանում, թե ում հետ գործ ունի, և նրա հետ բավականին վերապահումներով է խոսում։ Եվ հիմա խաղաղության ճաշկերույթ։ Տեսեք, ինչ գռեհիկ, ինչ ցինիկ վարքագիծ։ Սա կարծես թե խնջույք է մեր զոհվածների գերեզմանների վրա։ Սա ցույց է տալիս, որ Հայաստանի Հանրապետությունը, հայ ժողովուրդը նրանց համար որևէ էական նշանակություն չունեն։ Նրանք քմծիծաղում են, նրանք թքում են ժողովրդի արժանապատվության վրա։ Բոլոր դեպքերում տեսեք, ԱՊՀ երկրների համագործակցության լիստին նաև մասնակցում էր Ալիևը։ Եվ հանրությունը, եթե չեմ սխալվում, պետք է որ տեղեկացված լիներ, և լրատվության հոսք եղավ, որ Ալիևի հետ նրանք նույն մեքենայով ներկայացան համաժողովին։ Սա նույնն է, որ հիշենք վերելակից դեպի ավտոմեքենա։ Վերելակում միասին իջնելով նա հարց էին տալիս, թե ինչ էին քննարկում, ասում էր, թե Արցախի բանակցությունների մասին Ալիևը իրեն տեղեկատվություն է փոխանցում։ Դուք պատկերացրեք, ինչպեսի ազգատավ ձևակերպում թշնամի երկրի ղեկավարը Արցախի բանակցությունների ընթացքն է ներկայացնում նրան։
Եվ ապագան ցույց տվեց, որ Ալիևի կողմից ներկայացված ընթացքով էլ Նիկոլ Փաշինյան կոչվածը շարժվեց։ Սկսելով իր բանակցությունները զերո կետից, հասավ Արցախի ամբողջովին կործանմանը։ Գիտեք, որ սրանք արժանապատվություն և պատվի զգացում չունեն, դա ակնհայտ է։ Սա ինքնասիրություն նույնիսկ չունի։ Դուք տեսեք, Ալիևը սրան բոլոր մեթոդներով, եղանակներով, բառապաշարով հայոյում նվաստացնում է, հարբեցու ծաղրացու համարելով հանդերձ, և սա արժանապատվություն, ինքնասիրություն չունենալով գնում է ձեռք է սեղմում Ալիևի հետ։ Նստում նույն սեղանի շուրջ ճաշկերույթի, կող կողքին, գուցե նաև իրար հույրասիրում էին, բացառել պետք չի։ Եվ մենք սրանից սպասում ենք, որ խաղաղության դարաշրջան պետք է սկսի ի օգուտ Հայաստանի։ Ցավոք Հայաստանում դեռևս կան չնայած փոքրատիվ, որոնք դեռևս հավատում են այս տահակների իբրև թե ազգափրկիչ գործնեությանը։ Վերջնականապես պետք է հասկանալ, եթե մարդը ինքնասիրություն, արժանապատվություն, պատվի զգացում չունի, նա չի կարող հայրենիքի, հողի, երկրի համար պատասխանատվություն ստանձնել և ցավալ երկրի կործանման համար։ Սրանք տարեվերջին ևս մեկ անգամ ցույց տվեցին, որ Արցախը դավադրաբար իրենք են հանձնել, ևս մեկ անգամ ցույց տվեցին, որ իրենք Հայաստանի համար որևէ պատասխանատվություն չեն զգում, և իրենց նպատակը, իրենց աթոռը օրեր մի քանի օր ավելի երկար պահելն է։ Տեսեք, որ բախվում է խաղաղության դարաշրջան և խաղաղության պայմանագիր է ուզում ստորագրել Ալիևի հետ։ Այն պայմաններում, երբ մեր գերիները, Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը, դեռևս Բաքվում են։ Տեսեք, Բաքվում մեր նվիրյալներն են գտնվում անազատության մեջ, Հայաստանում մեր անդիմադիր ազնիվ հայրենասեր ընկերներն են գտնում բանտերում։ Նկատելի է, որ սրանք գործում են համաձայնեցված, համագործակցված։ Եվ հիմա սրա խաղաղության պայմանագրի շրջանակներում պետք է հիշել, որ Ադրբեջանը ինչ ուզում վերցնում է, և դրան այսօր խաղաղության պայմանագրի կարևոր պայմանագրի ստորագրման անհրաժեշտություն չունի։ Նա սա բղավում է խաղաղություն, Ադրբեջանը ինչ ուզում վերցնում է Հայաստանից։ Խաղաղություն է ուզում Ադրբեջանից այն դեպքում, երբ 200-ից ավելի քառակուսի կիլոմետր արդեն Ադրբեջանի, մեր Հայաստանի ինքնիշխան տարածք Ադրբեջանի զինվորների ոտների տակ է գտնվում։ Վաղը մի սորը հանձնելու է անգլավ իր ձևակերպմամբ, անգլավ համարվող մեր 8 գյուղերը, 7 Տավուշի շրջանից մեկ Արարատի Տիգրանաշեն գյուղը։ Խաղաղության դարաշրջան է բղավում Փերթուրը Բերանին, այն դեպքում, երբ Մինի Մեջլիսը 2 օր առաջ հայտարարություն ընդունեց արևմտյան ադրբեջանցների վերադառնալու մասին, որոնք վերադառնալու են իրենց դարավոր հայրենիք, ինչպես նրանք են նշում։ Եվ դուք կարծում եք, խաղաղության դարաշրջան բացելով, խաղաղության պայմանագրի ստորագրելով, նա Հայաստանը դուրս է բերում պատերազմից, նա Հայաստանի գլխին նոր պատերազմ է բերում, ռևանշիստներ են հայտարում մեզ բոլորիս ընդդիմադիրներիս, որովհետև նույն ռևանշիստ բառը օգտագործում է Ալիևը, վախենալով հանկարծ Նիկոլի աթոռը հանկարծ չշարժվի։ Եվ նրանք ամեն ինչ անելու են համատեղ ջանքերով, որ Արցախի անունն ու բառը ոչնչացվի ու վերացվի։ Նրանց համար Արցախի հարցը արդեն փակված է։ Եվ տեսեք, այս ֆոնին ամենակարևոր քաղաքականությունը, որ սրանք իրականացնում են, փորձում են մեր Արցախի հայրենակիցներին շանտաժի ենթարկել։ Շանտաժի ենթարկել այն տարբերակով, որ եթե դուք ձայն բարձրացնեք Արցախի մասին, եթե Արցախի իշխանությունները Հայաստանում կարողանան գոյություն ունենալ, ազգային ժողով, կառավարություն, նախագահական, դա կնշանակի կհակադրվենք Ալիևի հետ, և Ալիևը նորից պատերազմ կհայտարարի։ Սա շանտաժի մոտեցում է մեր արցախահայերի նկատմամբ։ Եվ իմ կոչն է արցախցիներին, որ նրանք չվախենան այդ շանտաժից։ Սրանք արդեն պատրաստվում են իրենց ինքնաթիռները փախնելու համար։ Եվ Արցախի մեր հայրենակիցները, ինչպես յուրաքանչյուր հայ, այդ թվում նաև Սփյուռքը, պետք է ոտքի կանգնի և պաշտպանի իր հայրենիքը, և որևէ շանտաժի չվախենա։ Եվ հիմա շատ է քննարկում նաև Շարմանյանի կողմից ստորագրված այն տխրահռչակ հրամանագիրը,
Չնայած շատ դեպքերում ասում են դա գոյություն էլ չունի իրականության մեջ, եւ չգիտեմ հիմա որևէ մեկ այդ փաստաթուղթը տեսել է թե չէ։ Եվ ասում են, եթե նա հանկարծ հետ կանչի իր այդ հրամանագիրը եւ նոր հրամանագիր ստորագրի, որ այն չեղյալ հայտարելու մասին, ապա Ալիևը կարող է նորից պատերազմ հայտարել։ Ապա կարող է Ադրբեջանը եւ Թուրքիան հարձակվեն Հայաստանի վրա։ Սա եւս շանտաժի քաղաքականություն է, որ իրականացնում են մեր այլնակիցների նկատմամբ։ Արցախի մեր յուրաքանչյուր քաղաքացուն ես միշտ կոչ եմ արել։ Նույն կարգավիճակը, նույն իրավունքն ու պարտականությունը ունեմ ինչ ես եւ բոլորս։ Նույն հայրենիքն է մեր, Հայաստանի հայրենիքը բոլորի հայրենիքն է, ինչպես Լոռվա, Սյունիքի քաղաքացու, Երևանցու, այնպես էլ Արցախցու հայրենիքն է։ Եվ պետք չէ վախենալ այս ստորներից, պետք չէ վախենալ սրան շանտաժներից։